Ռազմական բուժ աշխատողները նոյեմբերի 18-ին նշել են մասնագիտական տոնը։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ռազմական բժշկական վարչությունը կազմավորվել է 1992 թվականին։ Տարիների ընթացքում կառույցն առաջընթաց է արձանագրել և ըստ վարչության պետ գնդապետ Արտաշես Փարսադամյանի անհամեմատելի է կառույցի վիճակը մի քանի տարի առաջ և այսօր։ Նրա տեղեկացմամբ տարեստարի բարելավում են ռազմական հոսպիտալների ու ամբուլատորիաների շենքային պայմանները։ Դրանց 84%-ն արդեն վերանորոգվել է և համալրվել անհրաժեշտ բուժ սարքավորումներով ու որակյալ մասնագետներով։ Այսօր մենք ունենք բավական շատ հոսպիտալներ, ամբուլատորիաներ, կանխարգելիչ ռազմաբժշկական ծառայություններ, որոնք միանշանակ ամբողջովին մի բան էլ կարող եմ ասել, ավելի կարող են ապահովել մեր բանակի և ընդհանուր առմամբ զինված ուժերի, ոչ միայն մեր բանակ, այլ զինված ուժերի բուժապահովման խնդիրները, սկսած համալրման պահից, նրանց հետազոտություններից, պրոֆիլակտիկայից կամ կանխարգելիչ միջոցառումներից, այսպես ասած, վերջացրած բուն ծառայության ընթացքի բուժապահովումը։